Հա, հիմա գործում ենք կատարը, քանի որ իմ կարմիր թելը բարակա, ես երկու տակով եմ անելու, հաշվում ենք վերևից 1, 2, 3, 4 եւ այստեղ վերցնում ենք թելը, ամրացնում, բարձրանում 1, 2, 3 եւ շարունակում ենք գործել այսպես սյուների միջով։ Երեք, չորս, հինգ, վեց։ Հիմա այս գագաթից գործում ենք։ Մի քիչ դժվար է դուրս գալիս։ Գագաթից այսպես գործում ենք։ Մեկ, նույն անցքից, երկու, մեկ հատել, երեք, երրորդը կարելի է գործել արդեն երկու թելով, երկու թել եք վերցնում, մեկ, երկու, երեք, արդեն իրան այն սուրհատվածն է, ևս մեկ հատել վերցնում եք երկու թելով, այսպես մեկ, երկու, երեք, մեկ հատել, երկու թելով։ Մեկ, երկու թել է խճճվում։ Նախորդի թելն է, այսպես 1, 2 եւ 3։ Հիմա գործում ենք նույն անցքից 1 թելով, 1, 2 եւ շարունակում եք իջնել նույն ուղղությամբ։ Մեկ, նայում ենք ուղղությունը ճիշտ լինի, այսպես, նայեք, երկու, երեք, չորս, հինգ եւ վեց, ցա այստեղ։ Այսպես։ Եվ ահա մեկ ուղակեք անում թելը կտրում։ Ահա թելը հիմա պետք է արդեն թելերը հավաքենք, պահենք եւ վերադառնանք։ Ահա ես այստեղ արդեն ամրացրել եմ։ Իրան այս փոքրերը չեմ կարել, ուղղակի կլեով կպցրել եմ, քանի որ շատ դժվար էր, չկարողացա, չստացվեց այստեղ կարել։ Հիմա
Եվ այս աչկերն եմ կպցրել։ Ինքը սովորական աչկեր են, այսպես։ Պարզապես այսպես նայել եմ մեջտեղում եւ ամրացրել, եթե հաշվենք վերևից 1 2 3 4, 4-րդի եւ 5-րդի արանքում եմ կպցրել։ Դե ինքը պետքա մեկը մի քիչ էս կողմ լինի, մեկը մի քիչ էս կողմ, ինքը իր գլուխը այսպես սուրա։ Հիմա մենք կգործենք այս իր թևիկները։ Մեկը ես արդեն գործել եմ, հիմա հաջորդը։ Գործելու համար հավաքում ենք 10 օղակ։ 1 2 3 4 5 6 7 8 9 10 Սատանը մեզ խանգարում է։ Ուրեմն թել ենք վերցնում եւ հաշվում 1 2 3 4 4-րդից գործում ենք թելով սյուն 1 2 օղակ եւ նույն անցքից եւս 1 թելով սյուն։ Եվ 2 օղակ բաց ենք թողնում 1 2 երրորդից գործում ենք 1 թելով սյուն նույն անցքից 2 բարձրանում ենք 2 օղակ նույն անցքից եւս գործում ենք 2 թելով սյուն եւ վերջին մեր 1 2 3 մեր վերջին օղակից կրկին գործում ենք 1 2 2 թելով սյուն 2 օղակ բարձրանում ենք նույն անցքից կրկին գործում ենք 2 թելով սյուն։ Պետք է ստանանք նման, ուրեմն այստեղ 2, այստեղ 2 օղակ եւ այսպես։ Հիմա հաջորդ շարքը 1 օղակ ենք անում։ Այսպես անցնելով ընդհանրապես չենք գործում։ Այսպես անցնում ենք։ Այսպես շարունակում ենք մինչև այստեղ մեջտեղը բարձրանում ենք հիմա այստեղ վերջում մեջտեղում ենք արդեն արել բարձրանում ենք 3 օղակ թելենք վերցնում նույն անցքից 1 թելով սյուն 2 օղակ նույն անցքից կրկին 2 թելով սյուն Շարունակում ենք գործել այս մյուս անցքից Նայեք մենք այսպես ենք սկսել Հիմա գործում ենք այս մյուս անցքից 1 2 2 օղակ եւ 2 սյուն այստեղ Ահա Սա մեր երկրորդ շարքն է 1 օղակ բարձրանում ենք պտտեցնում ենք աշխատանքը 1 2 այսպես էլի անցնում ենք ուղակի գալիս ենք այստեղ բարձրանում ենք 3 օղակ 1 սյուն թելով Գործում ենք 2 օղակ եւ նույն անցքից 2 թելով սյուն։ Ահա։ Սա մեր թևիկն է։ Ամրացնում ենք եւ թելը կտրում։ Ահա։ Այսքան։
մենք սկսել ենք այստեղից։ Հիմա մենք պետք է պատտեցնենք մեր աշխատանքը, քանի որ, նայեք, հիմա մենք գործել ենք սա եւ մեր այս գործը սկսել ենք այստեղից։ Պասեք սա մի փոքր այստեղ մտցնեմ, որ սա արդեն տարբերենք, սա վերջնա։ Մի քիչ սա խճճված է, պետք է ուշադիր լինել։ Նայեք, մենք գործել ենք կրկին այս կողմ։ Չէ՞, բայց մեզ հարկավոր է այս կողմ։ Այսպես։ Հիմա լինում է մեր աշխատանքը այս ուղղությամբ։ Մենք հիմա պետք է գործենք եզրերը։ Մեկ այլ գույն, ինչ գույնով որ դուք գործում եք ձեր այս մնացած, օրինակ, սա նարնջագույնն է, ինչով որ դուք եք գործում։ Հիմա սկսում ենք այստեղից։ Նայեք։ Այս հատվածը մինչև այստեղ ինքը ամրանալու է այսպես։ Մեզ հարկավոր չի ներսում գույն ուրիշ գույնով գործել։ Սկսել ենք այստեղից, այսպես անեմ։ Նայեք, սովորաբար այսպես ենք սկսել մենք իրան աշխատանքը։ Չէ, սա վերջն է եղել, այսպես ենք սկսել, այսպես եկել ենք, հետո պտտել, այստեղ, հետո պտտել, այստեղ։ Հիմա այսպես, որ իրան շրջում ենք, ինքը պետք է այսպես ամրանա, մենք բաց ենք թողնում այս հատվածը, այս կորությունը։ Այս կորությունը բաց ենք թողնում և այստեղից սկսում ենք գործել մեկ այլ գույն։ Մենք ուղակ ենք անում այսպես։ Ահա։ Եվ այստեղից այս անկյունից կարող ենք սկսել։ Ահա։ Ամրացնում ենք, նույն անցքից գործում ենք ոչ թելով սյուն, բայց այս թելն էլ հետը, որ միանգամից իրեն թաքցնենք։ Մեկ, այսպես, պարզապես ինչպես որ տեսնում եք, հա, այդպես ուղղակի գործում եք։ Ուղղակի մի տեղում շատ չանեք, որ ինքը մի հատվածում այդպես շատ չլինի ու շատ չուրի։ Ուրեմն, հաջորդը։ Նայեք, այստեղ գործել ենք նորմալ։ Այսպես։ Որտեղ տեսնում եք, այդտեղ գործում եք, ինչ որ, որովհետև ինքը գործվածքները տարբեր ուղղությամբ են, եւ այստեղ հյուսքեր չկան գործելու համար։ Հիմա նայեք, այստեղ ենք, այստեղ կարող ենք 1 2 1 հատնել այստեղ վերևից։ Կրկին այսպես։ 1 2 եւ արդեն այստեղ հյուսքեր են երևում։ Որտեղ երևում են հյուսքերը, սովորական ոչ թելով, սյուն այսպես նայեք, երևում են այսպես արանքները։ Ահա, այսպես, ահա, սա, այստեղ պետք է մտնել, հետո սա, ուղղակի պետք է կողմնորոշվել այս հատվածները որտեղից մտնել, որպեսի գործել։ Չեմ կարծում, ինչ որ դժվարություն այստեղ չկա, ուղղակի որտեղ երևում են հյուսքեր, կարող եք հենց այդտեղ գործել, որտեղ չէ, չէ։ Ահա, նայեք, հիմա այստեղ անցք,
Այսպես։ Պետք է այսպես գործենք մինչև այստեղ։ Այստեղ նայում ենք, այստեղ ինչ որ կա հնարավորություն, ահա։ Այստեղ կարող ենք պարզապես այսպես անցնել, հա, այստեղ։ Այստեղ այսպես շարունակում ենք եւ վերջացնում ենք այստեղ եւ թելը կտրում։ Նայեք, սա այստեղ են կամրացնելու մի փոքր երևի այսպես հետև, ահա, հիմա գործում ենք կտուցը, ուրեմն քիթը գործում ենք արդեն դեղին թելով, հավաքում ենք 4 օղակ, 2, 3, 4, թել ենք վերցնում, հաշվում ենք 1, 2, 3, երրորդից գործում ենք, թելով կիսացյուն, այսպես, եվս թել ենք վերցնում, հաջորդից գործում ենք, 1, թելով կիսացյուն, բարձրանում ենք 2 օղակ, պտտեցնում ենք մեր աշխատանքը, նույն անցքից այս անկյունից գործում ենք եւս 1 թելով կիսացյուն, երկրորդից գործում ենք 1 2 կիսացյուն եւ երրորդից կրկին գործում ենք 2 կիսացյուն։ Այստեղ պետք է լինի 6, 1, 2, 3, 4, 5, 6։ Բարձրանում ենք 2 օղակ, պտտեցնում ենք եւ գործում ենք ոչ թելով սյուներ 2, 3, 4, 5, այս անկյունինը, եւ պտտվում ենք այսպես, շարունակում ենք գործել 1, այստեղ որտեղից որ պատահի, հա, 2 եւ երրորդը, այսպես սկսեցինք, պտտվում ենք մինչև անկյուն եւ վերջ։ Այստեղ ամրացնում ենք թելը, երկար ենք թողնում, որպեսզի կարենք եւ վերջ։ Սա մեր քիթիկը, կտուցը, այսինքն այստեղ պետք է ինքը լինի, պետք է կարենք այս եզրերից եւ ինձ թվում է 1-2 ատել այստեղից, որ ինքը այսպես այստեղ։ Ահա, հիմա ակլորը ունի նաև այստեղ տակը, հա, այսպես
կարմիր իր այդ, այսպես որ գնում գալիս է։ Հիմա գործում ենք դա։ Պատրաստում ենք կարմիր թել գործելու համար։ Հիմա օղակենք, օղակը այսպես գործում ենք 4 օղակ, 2, 3, 4, համար խանգարում է ֆոկուսին, ուրեմն 4 թել ենք վերցնում, 1, 2, 3-րդից գործում ենք 1 թելով կիսացյուն, և թել ենք վերցնում կրկին վերջինից, գործում ենք 1 թելով կիսացյուն։ Բարձրանում ենք 2 օղակ, պտտեցնում ենք, հիմա մեր այս 1, 2, 3 սյուները մենք պետք է սարքենք 5, թել ենք վերցնում առաջինը այստեղ, նայք, հենց այ այստեղ, գործում ենք 1 թելով կիսացյուն, սա արդեն եղավ 2, երրորդը, երկրորդը, այսինքն 1, 2, երրորդ հիմա, և 1 անցքից այստեղ կրկին գործում ենք 2 հատ, որ այստեղ ունենանք, նայք, այստեղ լինում է 1, 2, 3, հա, այստեղ ավելացնում ենք, բարձրանում ենք 2 օղակ, այստեղ սա հետը 2, 3, 4, 5, հիմա բարձրանում ենք 1, 2 օղակ, պտտեցնում ենք, կրկին գործում ենք 1, 2, ամեն օղակից, ամեն սյան միջով գործում ենք սովորական 1 թելով սյուներ, կիսած սյուներ, այսպես, և այս վերջինը, ահա։ Հիմա բարձրանում ենք կրկին 2 օղակ, պտտեցնում ենք աշխատանքը, գործում ենք 1, 2, 3, մեզ հարկավոր է, որ այստեղ 5-ից հետո ստանանք 4, գործում ենք այստեղ միայն 4, կարող ենք այստեղ էլ գործել, հաջորդում այս վերջինը չենք գործի, 1, 2, բարձրանում ենք, պտտեցնում ենք, թել ենք վերցնում, երկրորդ սա բաց ենք թողնում այս մյուսից, 1, 2, և 3, ահա, ինչպես սկսել ենք, այդպես էլ ավարտում ենք, թել և օղակ ենք անում, և սա էլ մի փոքր երկար, կտրում ենք, ահա, կարող ենք այսպես կարել, հիմա տեսնենք ոնց այրան հարմար, կամ կարող ենք այսպես կարել, կարող ենք այսպես կարել, ինքը այսպես որ գնագա երևի թե, այսպես, հա, մեջ տեղից այսպես կկարենք, ինձ թվում է ուրեմն սա մեր քիթիկն է, և տակից սա, այսպես, կամ այսպես, ես ակլորնեին տեսել եմ, որ ընդհանրապես այսպես է լինում, հա, սենց 2 մասիա բաժանված լինում, կամ այսպես, կամ կարելի է այսպես տակից կարել, հա, թեկուզ, հիմա սկսում ենք կարել, վերցնում ենք ասեղը, այստեղ մեծ են անցքերը, կարող եք բավական հաստ վերցնել, հիմա, գտնում ենք ճիշտ տեղը,
Ես մի հատ այսպես կարելի նաև կտրել, քանի որ սա հիմա գնալու է դեպի ներս, այս հարկավոր չի լինելու այսպես։ Նայեք, հիմա ես մեկ սյուն կգամ այս կողմ, նայեք, մեկ սյուն կգամ այս կողմ, այսպես, այստեղից, երևի, այստեղ, այսպես, ամրացնեմ, արդեն հաջորդ, նայեք, ամրացնում եմ հաջորդ սյանը, ուզում եմ, որ ինքը մի քիչ ցենց ոնց որ կլորանա, հա, հետո, դա ենք վերցնում, այստեղ, այսպես անցկացնում ենք, այս թելը մեզ խանգարեց բավականին, երևի այսպես անեմ, ինքը մնա տակը, հիմա հաջորդից այսպես, և կանեմ այստեղ, տեսնենք ինչպես հաստացվելու, քանդելու ենք, թե չէ, ինձ թվում է, քանդելու ենք, ինձ դուր չեկավ, ճիշտն ասած, ես իրան քանդեմ, նորից հանդիպենք, այստեղ այդ թելը ինձ դուր չեկավ, ինչպես է ինքը նստած, ես քանդեմ, միանամելի, ահա, ես գտա ճիշտ ձևը, ուրեմն, ես այստեղ քորոցով իրան ամրացրել եմ, հիմա այստեղ, այսպես, ահա, հիմա հաջորդը արդեն այս կողքից, կհանեմ այստեղ, հետևամասում, քանի որ մի քիչ դժվար է հիմա, ահա, հիմա, այստեղ, այստեղ, և հաջորդ արդեն պետք հանենք, մեկ շարկ ներքև, այ, այստեղ, այ, մեկ անգամ էլ այսպես թեթև կարելի անցնել, բայց ոչ շատ, ինձ թվում է չարժի ձեռք տալ, բայց այս անկյունը, նայեք, մի փոքր ինքը տարբերվում է մյուսից, հիմա դրա համար մենք այստեղից, ինքը պետք է ոնց որ եւ այսպես կանգնած լինի, նայեք, կողքից, հա, պետք է եւ կանգնած լինի եւ այստեղ ամուր, ահա, հիմա մենք կհանենք այստեղ, ներքևում, այսպես, մենք, ինձ թվում է լավ արդեն, դժգոհություններ չենք ունենա, այսպես, հիմա այստեղ մի փոքր ամրակար ենք անում այս կարից, ահա, և թաքցնում ենք, ակցնում ենք երևի թե հենց իրա մոտ, որովհետև ուրիշ տեղ չկա, գույնը շատ է տարբերվում, այսպես, ահա, հիմա մտածենք սա որտեղ կարելի է անել և ինչպես էլ, այսպես անեմ երևի թե, կամ այսպես, այսպես է սիրուն չի, երևի թե հենց այսպես էլ
Կթողնեմ այսպես մի քիչ իրանից ներքև։ Ահա, ինձ թվում է այսպես է երևի։ Ահա։ Չգիտեմ, դժգոհ կլինեն, թե չէ։ Մի հատ թևիկները փորձենք, տեսնենք հետո սա ուզում են, թե չէ։ Այսպես։ Հայց թվում է լավ է, էլի այսպես։ Թե չէ իրական ակլոր ինչպես տանամ ես։ Հիմա ես սա թաքցնեմ, որպեսզի մեզ գրկին չխանգարի, հա, եւ վերադառնամ։ Թե չէ իմ այլ սա։ Ահա, այսպես ես ամրացրեցի, ուրեմն որտեղից որ վերջացրեցինք այս երկար թելը, ես պահել եմ դեպի վերև։ Իսկ ես նեղ հատվածը դեպի ներքև, չգիտեմ ճիշտ է թե չէ, ուրեմն, սա հետո ինձ կուղեք, չնայած արդեն սա ուղարկած կլինեմ, ուրեմն, այսպես, կամ ես հենց այսօր կտեղադրեմ, դուք ինձ գրեք, ակլորի այս կարմիրը ինչպես է լինում, մի գուցե և փոխեմ։ Ահա, այսպես, մի քանի հատ այսպես, ընդհանրապես ինքը պետք է էլի կանգնած լինի, հա, այսպես ինքը պետք է շարժուն լինի, եւ հիմա սա, որ ուղիղ լինի այս հատվածն են, այսպես, հիմա այստեղ իջնում ենք դեպի ներքև, այսպես, մեկ ամրակար ենք պարտադիր անելու, այստեղ, հիմա մենք կփորձենք սա հանել այս հատվածից, որ իրանց հետ այսպես կարողանանք անել, ահա, վերջ։ Ինձ թվում է նորմալ է իմ հավիկ ակլորը, դե սա կարող ենք այսպես անել, ահա, կամ հնարավոր է սա երևի թե հենց կուպցնեմ իրար, սա էլ կասեք, տեսնամ, ինձ թվում է այսպես, որ կպցնեմ իրար, սենց ինքը կողքից ավելի հետաքրքիր երևում, այսպես, դուք ինձ կասեք, կսպասեմ ձեր կոմենտներին, եթե չգրեք էլ ոչինչ, այսպես կուղարկեմ վաղը, ահա, հիմա մենք կամրացնենք սա, ուրեմն սա այս կողմից, այստեղ ենք տեղադրում մի փոքր հետև, հետևամաս, հետո կնայենք ինչպես է, հետո սա մի փոքր մենք այսպես ձգվում ենք իրան, ուղիղ այսպես դնում, որ ինքը այսպես մի քիչ ալիքներ, հա, մնա, չէ, շատ հետև գնաց, այսպես երևի թե ավելի լավը, ոչ շատ հետևա, ոչ կողք էլի, մեզ պետքա, որ մի փոքր ինքը կողքից հետև լինի դեպի, սենց, և սա էլ, ահա, ինձ թվում է հիմա լավը, եթե սա էլ ամրացնենք այստեղ, սա ամրացնենք, հետո կգործենք իրա պոչիկը, սա էլ հիմա տեսնենք, որտեղ ենք տեղադրում, դե ֆորմացրեցինք,
Սա էլի հետևը։ Սա մի քչելա հետև։ Ուրեմն այստեղ մենք նայում ենք, նայեք, ինձ թվում է հենց այ այստեղ է պետք, եթե այսպես նայենք տեղադրելու համար ձեզ, երևի թե հենց այ այստեղ։ Տեղադրեմ, հետո որ ավելի ստույգ ասեմ, որ հատվածում եք տեղադրելու, որ սիրուն լինի այսպես եւ սա։ Ինձ թվում է արդեն լավ է, վերջ։ Ահա։ Պոչիկն էլ այստեղ պետք է տեղադրենք։ Ահա, սա էլ այստեղ։ Ուրեմն այս իրան արդեն այս փոսնգած հատվածից ոնց որ սկսում եք սա վերևից եւ իջնում ներքև, որ նայում ենք այսպես ուղիղ ինքը իջնում է, ստիպված եղանք կողքից դնել, որովհետեւ ուրիշ ելք չկա, այնպես շատ է, ինքը այսպես մի քիչ էլ հետ կգնա, արդեն նորմալ կլինի։ Հիմա սա նայում ենք, որ այստեղ նույն ուղղությամբ լինեն, հետեւ առաջ չլինեն։ Այսպես, այստեղ, այստեղ նայում ենք, նայեք նույն շարքը եւ այսպես։ Եվ սա։ Ահա։ Հավիկ։ Աքլոր։ Ճիշտնասած ես էլ աքլորի տարիացում եմ։ Աղջիկս ասում է քեզ սարկում։ Ահա։ Այսպես։ Հիմա թել սպիտակ թելով, քանի որ այստեղ ես թելեր չեմ թողել, սպիտակ թելով մենք սկսենք այսպես կարել։ Կարելու ենք հետևամասից։ Ուրեմն ես մի փոքր այստեղ իջացրեցի, ճիշտն ասած, ինձ դուր չեկավ, շատ էր բարձր։ Հիմա ինչպես ենք կարում, ես այստեղ թելին մի փոքր այստեղ ոչ եմ թողել, հա, այսպես կապ եմ արել։ Ինչո՞ւ է, կապ եմ արել։ Եվ այստեղ ինչ որ մի տեղից պետք է այստեղ մտցնել այստեղ, ուրեմն։ Հիմա այսպես շատ սովորական այսպես կարում ենք իրան, բայց կարում ենք հետևի կողմից։ Այս թելը թողնում ենք դրսում, կարում ենք իրան հետևի այստեղ կողմից, բայց հիմա այստեղ ամրացնեմ։ Այսպես հիմա հանում ենք։ Այստեղ մենք որ գործել ենք, նայեք, այս մեր շղթան է, հա։ Մենք կարելու ենք այդ շղթայից այսպես շղթայով գնալու ենք առաջ։ Հիմա այսպես հաջորդը, բայց մենք մտցնելու ենք շղթայ այս ներսից, այսպես այս կողմից հանենք, այսպես պետք է կարենք։ Որ ինքը հենց այս շղթայով անմիջապես այդպես տափակությամբ, հա, ինքը կարվի դեպի աքլորը, որ ամուր լինի, որ այս կողմ են կողմ տանելուց ինքը նույն հարթության վրա լինի։ Նայեք, հիմա իրան այսպես տանում ենք հետ ու ինքը այսպես մնում է։ Հիմա սահանենք այստեղ մի փոքր այսպես ամրակարտանք եւ շարունակենք։
Այսպես։ Ինչ է այստեղ։ Այստեղ էլ ամրակարենք անում եւ անցնում ենք մյուս թևին։ Հիմա այստեղից կարող ենք հենց մի անգամից անցնել այս մյուս թևին, չկտրելով թելը։ Եվ շարունակում ենք կարել այս մյուս թևը։ Այսպես անեմ, որ երևա։ Ահա։ Սա հանում ենք այստեղից, ամրացնում։ Այստեղ մեկ անգամ էլ այստեղ անցնենք, որ ամուր լինի այս անկյունները, հետո կշարունակենք։ Եվս մեկ անգամ էլ եւ արդեն իջնենք։ Հիմա այստեղ կողքից այսպես ուղղությամբ մեր հյուսքի օղակների միջով, հա, այդպես կարելի ասել, այսպես իջնում ենք, հետև առաջ կարելով, այսինքն ոնց որ մեքենա կար, հա, այդպես անենք, այդպես հետև առաջ իջնում ենք։ Մեզ մոտ արդեն մտնում է լույսը, վառել երևի թե երևում է ձեզ, նորմալ։ Հիմա այսպես մեկ այստեղ ինքը այլևս չկա մեր շղթան, դրա համար պետք է այսպես անել։ Եվ սա վերջին արդեն, այսպես ամրակարենք անում, այսպես մի քանի անգամ, և թելը այստեղ ինչ-որ մի տեղ թաքցնում։ Վերջ։ Մեր թևիկներն են։ Հիմա սա էլ պարզապես այսպես բարակելունով կամ սովորական այսպես ներս եք մտցնում։ Եվ վերջ։ Ահա։ Հիմա գործում ենք պոչը եւ վերջ։ Պոչն էլ ենք կարելու եւ վերջ, վերջացնում ենք արդեն։ Պոչի համար ուրեմն վերցնում ենք սպիտակ թելը, մեր գլխավոր։ Գործում ենք 4 օղակ, 2, 3, 4։ Թել ենք վերցնում եւ անմիջապես 4-րդից գործում ենք 1, սա արդեն եղավ, 1, 2, 2 օղակ եւ նույն անցքից գործում ենք եւս 2 թելով սյուն։ Պետք է ստանաք սա։ Հիմա պտտում եք ձեր գործվածքը, այսպես պարզապես անցնում եք, այսպես
Ես գալիս եք կենտրոն, հա? Ուհ։ Բարձրանում եք 1, 2, 3 օղակ։ Թելեք վերցնում նույն անցքից եւս 1 թելով սյուն, 1, 2 օղակ, նույն անցքից 1 եւ 2-րդ։ Ահա, ստանում եք այսպես, նայեք։ Հիմա նույն գործողությունն ենք անում, պտտում ենք մեր գործվածքը։ Կրկին առաջ ենք գնում, միայն այսպես։ Հասնում ենք մեջտեղ։ Բարձրանում ենք 1, 2, 3 օղակ։ Գործում ենք 1 թելով սյուն, 1, 2 օղակ եւ նույն անցքից 1, 2 եւ վերջ։ Այսպես թելը կտրում ենք։ Հիմա փոխում ենք գույնը, որպեսզի եզրերը լինեն մեր նարնջագույնը։ Ահա, հիմա այստեղից սկզբից հենց այսպես գույնը փոխում ենք։ Այսպես շատ հեշտ է գույնը փոխելը, այսպես ուղակ եք անում։ Հետո այստեղ անցկացնում եք սրա միջով, ձգում եւ վերջ։ Նույն այսպես պարզապես անցնում եք այսպես եւ գործում եք այս թելը հետը ամբողջ այս եզրերով, պետք է գործենք նարնջագույն։ Կարող ենք եւ հենց այս մեր այստեղ սյուն հյուսքեր կան, կարող ենք հենց այս հյուսքերի միջով գործել, բայց բավականին դժվարանում եմ, կարող եմ այսպես գործել։ 1, 2, 3 հետո այստեղից այստեղից արդեն եւ այսպես շարունակում ենք։ Հաջորդ այստեղից դժվար է, կարող ենք այստեղից վերցնել, 2 հատ այստեղից, նայեք, այստեղ մեր անկյունն է, 2 հատ գործենք, որպեսի ձիգ չլինի, հետո այստեղ արդեն այսպես անցնում ենք, հետո այստեղ եւ այսպես շարունակում ենք գործել մինչեւ այստեղ։ Ահա, ես գործեցի ինչքան որ մեզ հարկավոր է, սա հիմա այս ավելորդ թելերը։ Ահա, մենք մի քիչ երկար թել ենք թողնում, կարող ենք սրանով կարել, կարող ենք եւ սպիտակով կարել, որպեսզի մենք գործողությունը մի քանի անգամ չանենք, այս թելերը արդեն մեզ հարկավոր չեն, մենք գործել ենք, կարող ենք հանգիստ կտրել։ Ահա, միայն սա ենք թաքցնում, թաքցնեմ սա եւ կվերադառնամ, որպեսի կարենք։ Ահա, հիմա բերում ենք մեր հավիկը, քլորին եւ այստեղ պտտեցնում ենք, դա պետք է լինի այստեղ, հա, այստեղ։ Հիմա մենք կարում ենք կրկին թարս, որ սրանց նման ինքը դեպի ետ գա։
Եթե ցանկանաք, կարող եմ հաշիվն ասել. 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 աններեցեք, տեսանյութն անջատվել է, չէի տեսել, ես ինքնուրույն կարել եմ, սա սովորական կարում եք, այսպես 18-րդ եւ 19-րդ շարքերի վերևից այսպես արանքում, կարծում եմ դժվարություն չի առաջանա ձեզ մոտ, սա կարել եմ, այսպես, եւ մենք արդեն ավարտում ենք մեր ակլորի գործելը, կարծում եմ, կհավանեք, դուք էլ կգործեք, եւ արդեն զատիկին կարող եք այստեղ տեղադրել ձեր ներկած ձվերը։ Այսօր այսքանը, շատ շնորհակալ եմ դիտելու համար, եթե հավանում եք անպայման լայք, բաժանորդագրվեք ալիքին, իսկ այսօր այսքանը, պակա։